Արցախյազարդերը մարդկանց հագուստին հաղորդել են հատուկ տեսք, շքեղություն, որով արտացոլվել է նաև գրողի սոցիալական վիճակը, ճաշակը։ Հայկական հայտնի ֆիլմերը տարազներին համահունչ զարդեր կրելու սովորույթների մասին լավագույն նկարագրություններն են։ Հայկական մշակույթի վառ օրինակներից են ավելի քան 120 տարվա արծաթե զարդերը։ Դրանք հիմնականում Ալեք Պոլյան ժամանակաշրջանի են պատկանել։ Հիմա այդ արվեստով զբաղվողները շատ չեն։ Քիչ են նաև նրանք, որոնք Ալեք Պոլյան ժամանակաշրջանին բնորոշ զարդանախշերը պահպանում են։ Ցոլակ Կոշտոյանն իր ազգի 4-րդ սերունդն է, ով շարունակում է պահպանել Պապիջ ժառանգած արհեստը։ Ես արդեն 4-րդ սերունդն եմ։ Հիմա եթե արձոմը տղայ շարունակի կլինի 5-ը, իմ ցանկությունն է, որ անպայման ինչ-որ էս մի չկորի, շարունակվի, հիմնական խնդիրը, հիմնական ասենք սա իմ ապրելու այդ միջոցը չէ էլի, ուղղակի ես փորձում եմ սա պահպանել, որպեսզի այդ սերունդներից, սերունդ է սերունդ սա անցնի, հեշ չէ, այս գործիքներդ կան տարվա պատմություն ունեն։ Վարպետ Ցոլակն աշխատում է Պապի Պապից հասած 120 տարվա պատմության գործիքներով եւ կաղապարներով։ Պատրաստում է Ալեք Պոլի շրջանին բնորոշ զարդեր, գոտիներ, թևնոցներ, մատանիներ եւ ականջողեր։ Ամեն մի զարդանախ շիրանունն ունի։ Աչքի լույսի պես է պահում այն, ինչ ավելի քան մեկ դարյա պատմություն ունի։ Այս վալցը, որով որ այդ նախշերը տպվում է, դա 120 տարեկան գործիք է։ Այս գործիկը ուրեմն այդ աշխատել է այդ պապիս արհեստանոցում էլ։ Տարբեր զարդանախշեր ունի, որոնցով երբեք չի հրաժարվում աշխատել։ Ինչքան հին է նախշը, այնքան զարդը պահանջված է։ Վանի գոդիներ կտեսնենք, որ գնդիկավոր են, լարային են, Սյունիքի գոդիներ կտեսնենք, հարտապատկերային են ու սևադայով, փորագրված սևադայով է արված։ Իսկ Գյումրվա այս գոդիների նախշերը բոլորը եղել են հարտաքանդակային, ունեցել են որոշակի խորություն։ Արծաթյա գոտիներ է պատրաստում ճիշտ այն տեսքով, ինչպես եղել են 1800-ականներին։ Շիրակ աշխարհին բնորոշ զարդանախշերով դրանք տարբերվել են, իսկ գրողները հիմնականում եղել են տղամարդիկ։ Ոսկյա եւ արծաթյա զարդեղեն կրելը հարգի է եղել գյումրեցիների ընտանիքներում։ Գյումրվա պիլազոկների համբավը հայտնի էր ամբողջ Հայաստանում։ Դրանք պարտադիր կրում էին արհեստավորների կանայք։ Երբ որ նայում ես նախշին, ինքը ոնց որ ցեկած լինի, էլի։ Այդ կամ աղադանոս, կամ մեծ ծաղիկ, թևնոսները Գյումրվա թևնոսներ են։ Հիմա պապասել է պատրաստել, պապսել է պատրաստել, ես էլ եմ պատրաստել։ Կանայք թևնոսները կրում էին երկու դաստակներին, որը հաջող ամուսնության նշան էր։ Հնուց եկած ավանդույթն հիմա էլ կան պահպանողներ։ Զարդերից բացի Վարպետ Ցոլակը նաև մշուրբաներ է պատրաստում։ Այնինչ ստեղծում է Վարպետ Ներձերկով, պաշտադիր թողնում է Ալեք Պոլ Գյումրի ժամանակաշրջանին բնորոշ շտրիխ նախշերը։ Էլիզա Ֆրանգուլյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն